Փառք Հիսուսին, քուրեր եղբայրներ, ես չեմ խոսալու Սուրբ Հոգու մասին, եղբայրները խոսացին, կխոսա Արտակ աղբերը վերջեմ, պարզապես մի երկու կոչ կանեմ ու կերքենք, որից հետո կպատրաստվենք հետագայի համար, ինչու չենք մարդիկ կարողանամ Աստծո խոսքը ընկալել ու ըմբռնել, սրա մասին ես շատ հակիրճ կխոսամ եւ մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի իրոք նշենք այսօրվա տոնը Պենտեկոստե, որ նշանակում է 50-րդ օր Զատիկից հետո, սա տարին մեկ անգամ է լինում, բարեկամներ, տարին մեկ անգամ, ուստի ձեռներից այդ բազ մեկ թողա, որ սպասես մյուս տարի այս մկրտությունը լինի, եւ ասեմ սա տարօրինակ է ոմանց համար, որովհետև այստեղ կարող է վերջում ինչ-որ մեկը աղաղակի, մեկը բարձր աղոթի, խոսքս նորերի մասին է, մեկ գայթակղվի, մեկ նեղվի, սա նորմալ երևույթ է, եղբայրները կարդացին, որ այդ Պենտեկոստեի տոնին էլ այդ բանը եղավ, եւ մարդիկ ասին ես գժվել են, ոմանք ասին ես հարբած են, սա կարող է տեղի ունենա, դուք պատրաստվեք, սա եւս մի հրաշք է, եւ եթե դու աղոթես, դու կարող ես մկրտվել, կապ չունի առաջի անգամ ես թե 5-րդ, եւ ինչու չեն մարդիկ մկրտվում, բարեկամներ, հետաքրքիր է, եւ ինչու են մկրտվում մարդիկ, ովքեր ուզում են մկրտվեն, նրանք իրանք չափով ազնվորեն, այսպես պարզ հասարակ, հավատում են, որ Սուրբ Հոգով հնարավոր է մկրտվել։ Սուրբ Հոգով մկրտվելու համար ուրիշ բան պետք չի, որտեղ գրված է, որ Սուրբ Հոգին տրվեցավ իրան հնազանդողներին ու վերջակետ։ Չի խոսում, որ Սուրբ Հոգին տրվեցավ սուրբերին կամ մեղավորներին։ Սուրբ Հոգին այդ փորձառությունը եղբայրներն է կարան վգային, բոլորը անխտիր ստանում են։ 30 տարվա հոգևորը, մի օրվա հոգևորը։ Մենք շատ ենք վկայի, առաջի անգամ մարդը եկել է հավաքույթի, առաջի քարոզը լսել է, առաջի անգամ ծունգի եկե, առաջի րոպեից մկրտվել է Սուրբ Հոգով։ Դիարի հասկացի ինչ է կատարվում։ Բայց իմաստե մարդիկ կան 20 տարվա 30, բայց լադեր չեն մկրտվել։ Ինչևից է, բարեկամներ, երբ որ խորհում էինք, այսպես հասկացանք, որ պետք չի բարդացնել։ Սուրբ Հոգու մկրտության համար պետք է չի մի հատ հզոր հավատք։ Ինչու։ Գիտեք, երբ որ վերցնենք այսօր մի հատ ճնճղուկի, այսպես թևեր, փոքր ճնճղուկը ինչքան է, իր չափսերը, եւ դնենք այսպես արագիլի վրա եւ ասենք թռիր արագիլ, կյանքի արագիլ, այս արագիլը իր թևերը թափ կտա Եվ չի կարող, որովհետև սա իրա թևերը չի այ մարդ։ Չեմ կարող թռչել, ինչու։ Դե արագիլը մեծ է, իրա թևերը փոքր է։ Եվ ասում է, ուրեմն ինձ մեծ թևեր է պետք թռչելու համար։ Փաստորեն մեծ թևեր է պետք։ Վերցնում ենք արագիլի թևերը եւ կծում ենք այդ ճնճղուկի վրա։ Դե մեծ թևերը փոքրը չարդարացրել։ Հիմա այս ճնճղուկից այս թևերը ավելի քան 30 անգամ մեծ արագիլի ուզում է թռչի չի ստացվում։ Այ մարդ ասում է, ի՞նչ է կատարվում։ Եվ 1-2 փորձից հետո տվյալ մարդիկ չեն ուզում էլ մկրտվեն Սուրբ Հոգով։ Այն թևերը չոքնեց, այս թևերը չոքնեց։ Այս ի՞նչ է կատարվում։ Խնդրում եմ ուշադիր լինենք։ Եվս մեկ օրինակ Դավիթ թագավորը ասավ, ես կգնամ ու այդ Գողիաթին կսպանեմ։ Եվ թագավորը դե մի բան պետք է ասի, թե չէ, սավուղներ, ասավ դե արի, ուզում ես գնաս սպանես, եկավ իր այն հզոր, դե մեծ էր Դավիթը պատանի էր, իր հագուստները հագցրեց հզոր, որ անգամ նիզակը չի կարա ծակի, հզոր գլխակ դրեց, հզոր կոշիկներ, վերջը ծանր թուրը են, խեղճը չէր կարողանեմ, դե ասավ գնա, թռի սպանի արի լավրաս, ես Դավիթս ես կողմ են կողմ, Սավ ես սովոր չեմ ես նման բաներով, ես չեմ կարա սրանով Գողիաթ սպանեմ, ես չեմ կարա թռչեմ սրանով, կներես, բայց ես հագուստը քոնն է, հագիր։ Քուրեր եղբայրներ, ճնճղուկին իրա թևերը բավարար է, որ թռչի ու գնա ուր ասես, արագիլին էլ իրա թևերն է հարմար, պետք չի տեղերը փոխել, ինչքան որ դու հավատք ունես, այսօր բավարար է դու մկրտվես Սուրբ Հոգով, փառք Հիսուս Քրիստոսին։ Երանի Անդոր աղբոր հավատք ունենայի, Արտակ աղբոր հավատք ունենայի, Ժորժ աղբոր հավատք ունենայի, նրանց հավատքը իրանց համար է, քո հավատն է քո համար է, սիրելի բարեկամ, դու պարզապես երբ որ գալիս ես մկրտվելու համար մի նախապաշարվի,
1992 թվական Կիրակի օր մարտի քանիսն էր Սամվել աղբերը գիտի ես մոռանում եմ Պաշտամունք էր Կիրակի օրը խավար դահլիճը մութ լսարանը մութ Թամենը բեմը մի հատ լույս էր վառում ընդամենը երբ որ մտա այդ օրը պաշտամունքի մի հատ կողքից եղբայր կար ասեցի այսօր Սուրբ Հոգով մկրտվելու եմ ես Այս եղբայրն էր այս հարցից թե շատ չենք ծանոթ բայց գիտենք ասա այսով այս տարօրինակ եղբայրը ասա դե մկրտվում ես մկրտվի Դե ասի լավ ասեցի ու զգում եմ որ վերևից ինչ որ բան ա իջնում ժողովուրդ ջան Ձեր հետ կարող ասեն չլի սա իմ մայմ այս ասում եմ որ դուք չնախապաշարվեք ասեք սպասեք որ անդու աղբերն ասում այս բանը ես պետք է հասկանամ չէ սա ինձ համար էր Սուրբ Հոգին ստեղ է Փառք Հիսուսին Ուրեմն վերևից մի հատ զորություն ա իջնում քանի իջնում ա բարեկամներ ես զորանում եմ ես էլ եմ վգայ պարզապես նորերի համար Ուրեմն եկավ մեջս մտավ ու սկսեցի աղոթել եւ հասկացա որ ուրիշ լեզուներ եմ ասում ոչ ֆրանսերեն գիտեմ ոչ անգլերեն գիտեմ որ ուզբեկերեն գիտեմ այս ինչա կատարվում իմ հետ Սկսեցի աղոթել էլ ինձ պետք է չի երգում են ես աղոթում եմ քարոզում եմ ես աղոթում եմ ես մկրտվել եմ Սուրբ Հոգով Փառք Հիսուսին Բարեկամ սիրելի պատրաստվիր Հիսուսը այստեղ է հալելույա նրան քո թևերը բավարար է Փառք Աստծուն Աստված գիտի քեզ ինչ շավատ կա տվել Աստված գիտի քո թևերի հնարավորությունը մի ասի մեծ թևեր այնս պետք մեծ թևերը քեզ չի օգնի 1 սանտիմետր թրջես մի համեմատվի աշխարհարչակ քարոզիչների հետ դու էլ պակասը չես Փառք Հիսուսին եւ երբ որ դու էլ մեծ ես մի ասի ես փոքր բանով յոլակը գնամ չէ Դու ունես այդ հավատքը մի ասի ես ճնճղուկի թևերը ինձ ցերիկա չէ դու արագելի այդ հասակը ունես դու հզոր ես քու թևերը վեկալ Փառք Հիսուսին Տերը ներկա է բարեկամներ այսօր մենք շատ ենք խոսացել եղբայրներին դե ասում եմ որ կարող է պատմություն կերտվի մեր մոտ որ այստեղ եթե Սուրբ Հոգու մկրտություն չլինի Ուրիշ տեղեր կան Պենտեկոստեն, երբ որ մեկը մկրտվում է, ասում են, այսօր պատմություն կերտվեց, վերջը մի անգամ մկրտվեց, բայց մեր մոտ տենց բան չի եղել, փառավորվի Հիսուսը։ Հիսուսը միշտ կողքին այլ է, ու այսօր մեր կողքին է, փառք Տիրոջը, պատրաստվիր։ Ասա ես ուզում եմ Տեր, այս թևերով, իմ հավատքով, այս մեղքերով, իմ սխալներով, իմ այս վիճակով կաշկանդված, ուզում եմ մկրտվել, Հիսուս ջան, փառավորվի Տերը։ Ու Հիսուսը կմոտենա, փառք Տիրոջը, Հիսուսը կմկրտի, քեզ կզորացնի այդ համարները ունեմ գրած, բայց չեմ ուզում, եղբայրներին եմ ազդել, թող իրանք կարտան։ Այսօր նա քո կողքին կլինի, փառք Հիսուսին։ Այսօր դու ուրախ կարող ես գնալ քո տուն։ Քո հետ մենք եք ուրախանանք։ Մենք եք օրհնվենք, թող փառավորվի Հիսուսը։ Հիմա մենք ուզում ենք նույնիսկ մի երգ երգենք, եղբայրը կշարունակի, պատրաստվեք բարեկամներ, այսօր քո օրն է, թող փառավորվի նրա անունը, ամեն։